Մեր ընտանիքի համար կարևոր էր, որ մեր բնակավայրում, Մարգահովիտում, ստեղծենք մի տեղ, որտեղ մարդիկ կարան հանգստանան այնպես, ոնց որ կուզենք հանգստանանք մենք։ Մենք գիտենք, որ Մարգահովիտում Լիլա ծրագիրը ունի իրականացրած գործունեություն, այդ ձևով մենք ծանոթացանք իրար հետ, ներկայացրեցինք մեր մտածածը։ Լիլա ծրագիրը եւ իր ներկայացուցիչները հավանեցին այդ ամեն ինչը ու սկսեցին մեզ աջակցել։ Մենք կազմակերպում ենք օֆրոդ տուրեր, ունենք նաև հեծանիվներ։ Հեծանիվները տրամադրվում են բոլոր կոտեջների հետ, այսինքն եթե մենք վերցրել ենք կոտեջ, կոտեջի արժեքի մեջ մտնելու է եւ հեծանիվը, եւ մի շարք այլ բաներ։ Հեծանիվի համար մենք ունենք նախատեսված երթուղիներ, ճանապարհներ, որի երկարությունը մոտավոր 10 կիլոմետր է։ Ցանկության դեպքում մենք կարող ենք նաև ուղեկցենք։ Lakewood-ը բացելուց հետո մենք նկատում ենք, որ Մարգահովիտում տուրիզմը աճել է, մենք ամեն ինչ վերցնում ենք մեր գյուղից, որ թարմ եղնի։ Ու եթե ամեն ինչ սենց շարունակվի, ինձ թվում է ավելի ու ավելի Մարգահովիտը կդառնա հայտնի։